Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Հովանեսին։ Բարև ձեզ Տեր Հովանես։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ։ Եվ ձեր օգնությունը մեր տաղավար, մեր խմբագրություն վայելու համար։ Աստված օգնի ձեզ բոլորիդ։ Շնորհակալ ենք։ Տեր Հովանես առհասարակ կատարածված տեսակետ, որ երբ մարդը, ժողովուրդը Աստծուց հեռանում է, բոլոր չարիքները միանգամից գալիս եւ ընկնում են մարդու գլխին։ Հարցս հետեւյալն է. արդյոք հայ ազգը, հայ ժողովուրդը այդչափ հեռացել էր Աստծուց, որ մենք ունեցանք այն, ինչ ունենք այսօր ու մինչ օրը շարունակում ենք այդ հետևանքները կրել։ Ձեր հարցին պատասխանեմ հետեւյալ ձևով։ Նախ եւ առաջ ասեմ, որ մենք հայ առաքելական եկեղեցու զավակն ենք, քրիստոնյա, բայց երևի դուք նկատել եք, որ վերջին տարիներին մեր հավատքը վերեածվել շոուի։ Օրինակ ասեմ, պսակադրությունները, մկրտությունները եկեղեցու։ Տեսնում եք, ինչ բնույթի է, ինչ տեսակի է։ Եվ դա ոչ թե հավատք է, այլ պարտականություն, տարբեր բաներ է։ Հավատքը նա է, որ հավատքով, աղոթքով սպասեն այդ օրվան և մկրտության, և պսակադրության։ Իսկ ժողովուրդը ուզում է ցույց տա, նկարահանի ու ամբողջին ցույց տա, որ տեսեք, մենք այսպես ենք կարողացել պսակադրվել կամ մկրտվել։ Հավատքը մարդու մեջ է, ոչ թե ցուցադրական։ Եվ հավատքը առանց գործի ունայն է։ Իսկ մենք այսօր հեռացել ենք Աստծոց, ճշմարիտ Աստծոց հեռացել ենք։ Կան մարդիկ, որոնք ասում են, ես ունեմ Սուրբ Գիրք, Աստվածաշունչ, ես հետևում եմ, ես Աստծոց զավակն եմ, բայց դուք եկեղեցի հաճախում եք, դուք աղոթում եք, թե միայն ձեր համար եք աղոթում։ Տեր Հովանես, բայց կան նաև մարդիկ, ովքեր առհասարակ հոգևորի հետ առնչություն չունեն, բայց ամեն կիրակի գնում են եկեղեցի և մասնակցում են պատարագներին։ Այ նման մարդկանց էլ կցանկանայի ձեր խորհուրդը, ձեր կոչը։ Կան մարդիկ, որոնք գնում են եկեղեցի, դա է ցուցադրական, չեմ ասում բոլորի մասին, որ տեսեք, ես հավատում եմ, ես մոմ եմ վառում, տասանորդս թողնում եմ, բայց եկեղեցուց, երբ որ դուրս է գալիս, մոռանում է, որ ինքը Աստծո տնից է դուրս եկել և Աստծո շնորհն է ստացել, մոռանում է, կարծես թե դնում է մի կողմը ու անցնում է իր գործին, իր չար գործին, բայց Աստված տեսնում է ամեն ինչ։ Մենք դա չենք գիտակցում և Աստծոց հեռանալով մենք ունեցանք այն, ինչ ունեցանք։ Ովքեր էին պատասխանատու, ովքեր էին մեղավոր, որ մենք հայ ազգը հոգևոր սով ապրեց և մինչ օրս ապրում է և գնալով կարծես հեռանում է եկեղեցուց, հոգևոր կյանքից, ժողովուրդն է մեղավոր, թե պատասխանատուներն են, էլիտաներն են մեղավոր։ Աստված մարդուն ազատ կամք է տվել, ինքն է տնօրինում, ինքն է որոշում, բայց մենք իրավունք չունենք նմանվելու այն մարդկանց, որոնք ապրում են տարբեր երկրներում։ Մենք մերը ունենք, մենք սխալվելու իրավունք չունենք, մերը փոքր երկիր է, փոքր ազգ ենք մենք, ցավ եմ ապրում, մենք մեր խոսքի մեջ էլ ենք սխալվել և Աստված բարկացել է։ Ես չեմ վախենում ասելով, որ ասում ենք Արցախը Ադրբեջանի տարածք է, չէ՞։ Տեսեք, ըստ պատմաբան Շահեն Մկրտչյանի 1813 թվականի տվյալներով Արցախում կար և գործում էր 1311 բանկ և եկեղեցի։ Թող բացեն այդ գրքույկը, կարդան կանաչ գրքույկ է, այդքան սրբավայրեր ունեցող երկիրը, հողը կարող է լինել օտարինը, թուրքինը, ոչ թե հայկական։ Ես ցավ եմ ապրում։ Դրանից էլ գալիս է այն դառը պտուղները, որ քաղում ենք այսօր։
Իսկ եկեղեցին հոգևորականները այստեղ իրենց մեղավորության չափը չունեն, Տեր Հովհաննես որ բոլորս ունենք։ Ես միշտ ասել եմ, ասում եմ, երբեմն մենք էլ տվյալ անձի նկատմամբ վերաբերում ենք այն ձևով, որ այն թույլատրել է։ Օրինակ պատրաստ չի մկրտության ինքը, հայր մերը չգիտի, խաչակնքվել չգիտի, եկել է մկրտության։ Շատ են նմանատիպ դեպքերը լինում։ Լինում են, իհարկե, նույնիսկ ամաչում են խաչակնքվել։ Եվ դա եկել է մկրտության, ու մենք ասում ենք, այսպես կանես, այնպես կանես, խորդորում ենք, որ ինչպես ապրի, ու մկրտում ենք։ Մենք պետք է դրան, ասենք գնա, սովորիր հայր մերը, խաչակնքվել սովորիր, աղոթել սովորիր, սամոս ասել սովորիր, ու նորի արի։ Այս այ մեր խնդիրը, որ ամենտեղ մեր մեղքի չափաբաժինն ունենք։ Յուրաքանչյուրս մեր մեղքի չափաբաժինը։ Տեր Հովհաննես, ինչու եմ հարցս տալիս, որովհետև շատ հաճախ մենք գիտենք, որ ինչպես Հայաստանում, նաև Արցախում ևս կան, Արցախում գուցե քիչ զանգված են կազմում, բայց այնուամենայնիվ կան աղանդավորական որոշակի շարժումներ, այ ժողովուրդը շատ հաճախ մեղադրում է եկեղեցուն, հոգևորականներին, ասում են, տեսեք, աղանդավորները գնում են դռնեդուր, թակում են և իրենց աղանդի մասին են բարձրաձայնում, տարածում, նույն ինչու չեն անում հոգևորականները, որպիսի հայ առաքելական եկեղեցու դերակատարումը բարձրանա, որպիսի նրանք չկարողանան այսպես տարածվել, սփռվել և իրենց սև գործ այսպես ասած անել։ Այդ աղանդավորները ովքեր են, ես ձեզ եմ հարցում։ Մեր հայերն են, չէ, մեր հայերն են, մոլորյալ ոչխարներն են, մենք պիտի դարձի բերենք, դա ոչ միայն հոգևորականի պարտականությունն է, այլ նաև ձեր պարտականությունը, կողքդ կանգնած է աղանդավոր, քարոզում է։ Դուք երբևիցե ասել եք, սիրելիս, գնա եկեղեցի, ինչու ես այստեղ քարոզում, ով է քեզ իշխանություն տվել ձեզ, որ քարոզում եք, գնա եկեղեցի և հոգևոր հորը հարցրու, ինքը ձեր հարցերին կպատասխանի։ Անտարբեր ենք, նույնիսկ այս պատերազմական իրավիճակում ենք անտարբեր եղել, մեր տնով չանցնի, ինչ ուզում է լինի։ Ավելին ասեմ, 107 տարի է, ինչ ունեցել ենք ցեղասպանություն, ճիշտ է, այսօր ցեղասպանությունով անցած այն հայորդիները, որոնք ապրում են Սփյուռքում, նրանք չեն մոռացել ցեղասպանությունը, իսկ մենք մի տարի, ընդամենը 1 տարի է, արդեն մոռացել ենք 44 օրյա պատերազմը և ցեղասպանությունը, ես ցեղասպանություն եմ համարում հերթական, մենք մոռացել ենք, արդեն մեր ժողովրդի մեջ չի նկատվում այդ ցավը։ Հայ գենն է փոփոխվել։ Եվ գենի մասին կարող եք շատ խոսել, և անտարբերության մասին կարող եմ շատ խոսել, որովհետև ինչպես ավետարանն է ասում, լավ է պարանը ասեղի ծակով անցկացնել, քան թե մեծահարուստը երկնային արքայություն։ Եվ այսօր մարդիկ չեն ուզում իրենց ունեցվածքից բաժանվեն, կարծում են, թե ունեցվածքը, նյութական ունեցվածքը իրենց հետ պիտի տանեն, կամ պիտի հավիտենական կյանքով ապրեն երկրի վրա, ոչ, հոգևորը թողած անիրա մամոնայի հետևից են ընկել մարդիկ, այդ դա է պատճառը, այսօր մարդիկ թողել հեռացել են և ասում են, չկա Արցախի Հանրապետություն, չկա այնտեղ հայեր, ես ձեզ ցավալին ասեմ, այդ մարդիկ թեև մի քիչ գումար են ուղարկում և ասում են հայրենիք, դա հայրենիքի մասին չէ, հայրենիքում պետք է ապրել, հայրենիքի շունչը զգալ, հայրենիքով իրենց օրը փակել, այդ դա է հայրենիքը։ Այսօր, եթե Արցախը նույնիսկ հասնողներ եղել են, բայց Արցախի ժողովրդը հայրենիք չի հանձնել, Արցախի ժողովրդը այսօր ապրում է Արցախում և ամուր հիմքերի վրա, որովհետև Աստծո օրհնությունը այնտեղ է և ժողովրդը պիտի ապրի, դարեդար։
Եթե բարձրանանք Տեր Հովհաննես Արցախին, ինչպիսին է Արցախը պատերազմից 1 տարի հետո։ Այսօր կարողանում է մեջք ուղղել, կորացած մեջք ուղղել, այդ արյունահոսող վերքերը կարողանում է թեկուզ քիչ թե շատ սպիացնելով շարունակել ապրել։ Արցախը գիտեք ինչքան արշավանքների է հանդիպել։ Դարեդար Արցախ առաջին անգամ չէ։ Արցախցին սիրում է իր հայրենիքը եւ իր հողը։ Այնտեղ մեծ օրգություն կա, մեծ ուժ կա։ Նորից եմ կրկնում, ունեցվածքը դա նյութականի մասին չէ, հոգևորի մասին է։ Մարդիկ գիտեն, որ իրենք ապրում են այնտեղ, այդ փոքրիկ դրախտային երկրում, որ Աստված կա։ Տեր Հովհաննես, երբ Արցախը հայել է, հա, գալիս են հոգևորականի մոտ, հիմնականում ինչ խնդիրներով են կիսվում հոգևորականների հետ։ Այսօր հոգևորականի հետ տարբեր թեմաներով, բայց առաջին հարցը ապրելու, սնվելու հարցն է, նամանավանդ սահմանամերձ շրջաններում, բայց վստահաբար ասում եմ, իրենք ապրում են, իրենց հույսը Աստված է եւ իրենք արարում ստեղծում են այսօր Արցախում։ Այնպես չէ, որ ասեն, իրենք կամ վախենում են, կամ մտադիր են տեղափոխվելու։ Չէ, ապրում են։ Իսկ հոգեպես կարողացել են իրենց վերագտնել։ Այո, այո։ Իրենք կարողանում են իրենց, այսպես ասած, կառավարել ամեն հարցում։ Եթե Արցախում երեխա է ծնվում, այս 10 օրվա մեջ 50 երեխա է ծնվել Արցախում։ Դա ինչ է։ Դա ինչ է այս հարցի պատասխանը հետևյալն է, որ Արցախցին ապրում է Արցախում եւ հույս ունի, որ Արցախը պիտի լինի հայկական։ Հովհաննես, հանրությունը ձեզ առավել շատ է եւ ես ձեզ ներկայացրեցի ձեր այսօրվա ծառայության պաշտոնում Մարտակերտի հոգևոր հովիվն եք, այնուամենայնիվ հանրությունը ձեզ ընկալում է որպես դադիվանքի Տեր Հովհաննես, դադիվանքի, որը այսօր ցավոք օգտագործած է Շնանի կողմից։ Ինչ ապրումներ ունենք ամեն անգամ լսելով դադիվանքի անունը։ Դուք այն եզակի հոգևորականներից եք, այն եզակի արցախցիներից եք, ով մինչև վերջ պայքարում էր եւ վերջում ուղակի այլևս անհնար էր մնալ եւ հեռացավ, հա։ Ինչ ապրումներ էիք ունեցել այդ օրը, երբ վերջին անգամ հեռանում էիք դադիվանքից եւ մինչ օրս լսելով դադիվանքի անունը։ Ասեմ ձեզ, ես չգիտեի, որ ինձ Արցախ բան դադիվանքից հանում են։ Վեհապար հայրապետի բարձր կարգադրությամբ ես եկա Մարիաթոր Սուրբեջ Միացին, ես չգիտեի, որ այնտեղ այլևս չեմ կարող վերադառնալ, չգիտեի թշնամին ինչ դավ է կազմակերպում իմ դեմ, բայց երբ որ ես հասկացա, որ այլևս իրավունք չունեմ կամ չեմ կարող վերադառնալ դադիվանք, իմ ապրումները ահավոր է, այսօր էլ ես, որ դադիվանքը տեսնում եմ նկարում կամ ֆիլմերի մեջ, ես ուրիշ ապրումներ ունեմ, բայց իմ հույսը չեմ կտրել, ես պիտի դադիվանքում պատարակեմ եւ վստահաբար մեր հավատավոր հոտի հետ, ժողովրդի հետ, եւ դա արժևում է եւ շատ հեռու չէ։ Շուշիի Ղազանչեցոց եկեղեցու խաչը, գմբեթի խաչը ես պիտի դնեմ, իսկ Սուրբ կատարովանքի այդ բարձունքի վրա ես պիտի սահմոս ասեմ, ես պիտի պատարակ մատուցեմ, ես պիտի այնտեղ պսակադրեմ մեր հայրենիքին, ես այնտեղ պիտի մկրտություն անեմ։ Հավատում եք, որ այդ օրը կարելի է։ Իհարկե հավատում եմ։ Ինչ է պետք անել, որ այդ օրը ավելի մոտեցնենք։ Աստվածային սեր է պետք մեր ժողովրդի մեջ։ Նորից համախմբենք, իրար ներենք, իրար ընդունենք, մի բռունցք դառնանք։ Մեր պապերը
անզնորած են եղել, բայց հայրենիքը պահել են առաջին տեղում։ Իսկ այսօր ինչ ենք անում մենք։ Հեռացել ենք ու կարծես թե ուրիշից ենք սպասում օգնություն։ Ոչ, իմ ժողովուրդը պետք է արթնանա, և ես կոչ եմ անում, ի զեն իմ հայ ժողովուրդ։ Այն ժամանակ մենք կունենանք և հայրենիք, և երկիր, և եկեղեցի, և հավատք, և ժողովուրդ։ Տեր Հովանես, տեսեք, մենք զրույցի սկզբում դուք նշեցիք, որ անտարբերությունն է ամենաշատը պատճառը, որ մենք ունենք այն, ինչ ունենք այսօր։ Հանրության մեջ կատարածված տեսակետ, որ ցավը, կսկիցը բերում է, հասցնում է անտարբերության, և թերևս սա է պատճառը, որ մասնավորապես 2020 թվականի այդ ցավը, այդ չսպիացող վերքը, որ մենք ունեցանք, բերեց հաստրեց նրանց, որ մարդկանց համար այլևս միևնույն է, թե ինչ է լինելու վաղը, այլևս միևնույն է, ինչպես դուք նշեցիք, որ կարող է մի օր թշնամին նաև մեր տան կողքերով անցնի, հնարավոր է, որ ցավը վերածվի անտարբերության, որպես հոգևորական ձեր… Ոչ, ես դեմ եմ դրան, ընդհակառակը, նայած ինչ ցավ է, եթե ցավը թշնամին է պատճառել, ապա ուր է վրեժը, չէ, եթե եկել է իմ ընտանիք, իմ զավակին սպանելու, մորթելու թուրքը, դուք պատկերացնում եք դա ինչ է նշանակում, 1.5 միլիոն մարդ կորցրինք 1915 թվականին, նրանք անզնորած են եղել, բայց իրենց հավատքը պահել, դրա համար հայ առաքելական սուրբ եկեղեցին սրբացրեց իրենց, և այսօր մենք իրենք կարող են մարմինը սպանել, հոգուն չեն կարող սպանել, դրա համար եթե իմ զավակին սպանել է թուրքը, ես պետք է անտարբեր լինեմ արդեն, թե պետք է վրեժի ցասումով լցվեմ ու պայքարեմ հանուն իմ զավակի, հանուն այն տարածքի, որտեղ իմ զավակը արյուն է թափել։ Այսօր, եթե մենք խոսում ենք հայրենիքի մասին, պետք է մեր տղաների թափած արյան արժեքը վերականգնենք, բայց դեռ չենք վերականգնել նրանց արյան արժեքը։ Այսօր կան նաև մոռացության ենք փորձում, այսօր կան նաև մասունքներ, որ թափված են հողի վրա, մենք պետք է հատիկ առ հատիկ հավաքենք ու արժևորենք այդ հողը, որ սրբացվել է մեր տղաների արյամբ։ Տեր Հովանես, առադառնանք պատերազմական օրերին, կհիշեք մի դրվակ, մի պատմություն, որը այդ դաժան օրերին առավել քան տպավորվել է ձեր մեջ։ Ես ձեզ ասեմ, այդ օրեր ինձ համար բոլորն են դաժան էր, ինչքան զոհեր ենք հանել, ինչքան վիրավորներ ենք հանել, ինչքան հայորդիներ ենք հողակավորել, ինչքան մասունքներ ենք հավաքել, չեմ կարող ես պատմել այս ամենը, ես 90-ականներից մինչև այսօր շատ բան եմ տեսել, և ես ցավ եմ ապրում, որ այսօր ունենք այն, ինչ ունենք, մենք ավելին պիտի ունենայինք, և պատերազմի ժամանակ ասում են նահանջ, և չէին ասում կանգ, նահանջ մինչև որտեղ, մինչև Երևան, մինչև Շուշի պաստորը։ Սա ցավ է, հայը նահանջել չգիտի, չգիտեր հայը, հայը կռվում էր մինչև վերջին զինվորը, մենք այդ ոգին նորից պիտի վերականգնենք, ոգին, ուրիշ բառով չեմ ասում ես։ Տեր Հովանես, կան արդյոք սփոփանքի խոսքեր այն ծնողներին, այն քույրերին, այն բալիկներին, որոնց հայրերը, ամուսինները, որդիները չկարողացան վերադառնալ ռազմաճակատից։ Այո,
նրանք գիտեն, որ ինչի համար են տվել իրենց զավակները։ Եվ առանց փոփանքի խոսքի նրանք այսօր կանգուն են։ Բայց նրանք նաև այսօր տեսնում են, որ մենք ինչպես ենք հատուցում իրենց զավակները Բաճարյան համար։ Ցավալի է, բայց իրենք իրենց մեծ ուժ են գտել եւ հավատում են, որ կգա պայծառորը, պայծառապագան, որ իրենց որդիները, հայրերը, ամուսինները տվել են հայրենիքի։ Դա ամենակարևորն է։ Իրենք կերտել են իրենց երեխաների ապագան։ Իսկ մենք այսօր այս ծանր լուծը չպիտի թողնենք մեր երեխաներին։ Մի մեծ բեռ կա և մեր ուսերին, և մեր երեխաներին։ Մենք պիտի այդ բեռը վերցնենք մեր երեխաների ուսերից։ Ուժ գտնենք մեր մեջ։ Աստված մեզ հետ է։ Աստված սպասում է մեզ, որ վերադառնանք անառակ որդու նման դեպի Աստված, և Աստված կտա այն, ինչ որ մենք ցանկանում ենք։ Նորից եմ կրկնում, Արցախում այսօր հազարավոր եկեղեցիներ կա, մի մաս անցել է թշնամու ձեռքը, եթե այնտեղ աղոթող չկա, ապա Աստված է աղոթում մեր համար, եթե այնտեղ զանգերի ղողանջ չկա, դա պիտի մենք ստեղծենք այնպես, որ զանգերը նորից ողանջի այս ժողովրդի համար։ Տեր Հովհաննես, եւ ամփոփելով այս հոգեվոր զրույցը, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք Արցախով։ Ինչպիսին եք տեսնում Արցախի ապագան, քանի որ այսօր Արցախի ապագան թե արցախցիների, թե մեզ բոլորիս համայնայության համար շատ մշուշոտ է, որովհետեւ տեղի են ունենում որոշակի գործընթացներ, որոնք մի տեսակ ներքին ահազանգ են հնչեցնում։ Դուք կարծում եք, թե Արցախը արդեն Ադրբեջանին է։ Իհարկե ոչ։ Ոչ, այդպիսի բան գոյություն չունի։ Անմիտ մարդիկ կարող են այդ բանը ասել ու կրկնել։ Արցախը հայկական է։ Եվ Արցախի ապագան տեսնում եմ լուսավոր, փայլուն։ Սա ժամանակավոր է այս ամենը, և սա փորձություն է, որ մենք այդ փորձության միջով անցնում ենք, ինչպես որ մեր նախահայրերն են անցել, մեր պապերն են անցել։ Փորձություն է, վաղը կարող է լրիվության փոխվի։ Եվ մենք կտեսնենք, որ նույն հայերն ենք, հայ մարդն ենք, որի գենը գալիս է հայկ նահապետից։ Ուսանք։ Աստված պահապան բոլորիս։ Շնորհակալ ենք։ Տեր Հովհաննես, մենք զրույցի վերջում փոքրիկ անակնկալ ունենք ձեզ համար, իրավունք թերթի ընթերցողների կողմից, նաև իրավունք.com էլեկտրոնային ուրաթերթի ընթերցողների կողմից դուք ճանաչվել եք 2021 թվականի լավագույն հոգևորական, մասնավորապես հետպատերազմական Արցախում անուրանալի գործունեություն ծավալելու և հոգևորականի կոչումը լավագույնս ներկայացնելու համար ճանաչվում եք 2021 թվականի տարվա լավագույն հոգևորական, ինչի կապակցությամբ պատվոգիրը հանձնում եմ ձեզ։ Շնորհակալ ենք, Աստված օրհնի ձեզ։